հավատում եք այլ մոլորակայիններին։ Գիտեք, հարցը շատ հետաքրքիր հարց է, որը ճիշտ ասած չեմ մտածել այդ առումով, բայց այս պահին եթե փորձեմ պատասխանել, ինչ որ միտեղ կարող եմ հավատալ, որովհետև չնայած որ նմանատիպ ինֆորմացիա մենք ունենք ինքը փակ հասկացողություն է, բայց այլմոլորակայիններ հասկացողությունը, քանի որ եթե հաշվի ենք առնում մեր գիտակցությունը, որը որ չի ինքը համակարգվում է ամբողջ տիեզերքի առումով, որտեղ տիեզերքում ըստ դիալեկտիկական օրենքների չկա ոչինչ անգիտակից, հնարավոր է իրանք մեր կողքին են, բայց մենք իրանք չենք տեսնում, իրանք, այսինքն մենք տեսնում ենք սուբյեկտիվ առումով ֆիզիկական կերպարով մարդկանց, ֆիզիկական կերպարով կենդանիներին, բայց այնպես չի, որ մեր գիտակցությունը բացված է ամեն ինչ տեսնելու համար, հնարավոր է իրավիճակներ կան, ինչպես մենք չենք տեսնում օրինակ շատ ճառագայթներ, հնարավոր է ասենք այլմոլորակայիններ այլ ֆիզիկական կերպարի մեջ են, որը մեր համար դեռևս անհասանելի է, ասենք ինչպես օրինակ հեշտակները եւ օրինակ, որը որ մեր գիտակցությունը ասված դեռևս չի բացել, որ մենք դա տեսնենք, բայց այն որ բոլորը գտնվում են մեկ տիեզերական գիտակցության մեջ եւ կառավարվում են մեկ կենտրոնից, այդ առումով ես կարող եմ վստահ լինել, որովհետեւ այնպես չի, որ տիեզերքում մենք առանձին ենք, տիեզերքում ամեն ինչը գիտակցական օրենքով է, գիտակցական համակարգի մեջ է, անգամ մեզ համար թվացող անկենթան երևույթներ ասենք եւ կարող եմ ասել փորձում են հավատալ եւ ինչպես վիրտուալ իրանք պրոստը կարող է գործում են վիրտուալ աշխարհում, ինչպես օրինակ հեշտակները։ Բայց դուք հենց իրենց թափանցիկ եք պատկերացնում, տեսք, արտաքին տեսք ինչպես եք պատկերացնում։ Թե ֆիլմերի նման օրինակ կանաչ գլխով, չգիտեմ, մեծ աչքերով։ Այդպես չէ, որովհետեւ իրանց ես տեսնում եմ ավելի շատ որպես վիրտուալ աշխարհով հոգևոր աշխարհում, որը մեր գիտակցության համար անտեսանելի է, որովհետեւ մեր գիտակցությունը, մեր տեսողությունը ամեն ինչ չի որ ֆիքսում է, անգամ ճառագայթները, իրանք ունեն այնպիսի մի կերպար, որը մենք չենք տեսնում, բայց դա չի նշանակում, օրինակ որ կատուները չեն տեսնում, որովհետեւ կատուների համար կա օրինակ մի բան, որ իրանք տեսնում են բաներ, որը մենք չենք տեսնում, չէ՞ որ մեր գիտակցությունը ասված չի բացել, որ մենք ամեն ինչ տենանք, ինչպես լիարժեք, որ մեր շուրջը մի ամբողջ աշխարհ է, որը որ մենք Աստված բացել է այնքան եւ մեր գիտակցությունը եւ մեր տեսողությունը եւ մեր լսողությունը, որ մենք տեսնանք այնքան, ինչքան մեզ համար նախատեսված է, որպես կենսաբանական էակ, ասենք Աստծո կողմից ստեղծված, բայց տիեզերքում առիթ օգտագործեմ դա էլ ասեմ, որ տիեզերքում ամեն ինչ կատարյալ է, տիեզերքում անկատար ոչինչ չկա եւ անգամ տիեզերքում ոչինչ չկա մեռած վիճակում, տիեզերքը ինքը մի ամբողջ կենթանի օրգանիզմ է, ունի համապատասխան գիտակցություն, ինչպես օրինակ տեսեք, հետաքրքիր օրինակ բերեմ, ինչպես օրինակ եթե նայում եք ամբողջ տիեզերքը մարդկությունից մի կողմ, ամբողջ տիեզերքը աշխատում է մեկ օրենքով, անգամ մոլորակները, իրանք ունեն իրանց բևեռներ, իրանք ունեն իրանց այդ բոլորը մի բանի մեջ են, մի օրենքով են աշխատում, իսկ դա միայն կարող է լինել իրան որպես կենթանական տարբերակ է եւ նաեւ ես վստահ եմ, որ մենք օրինակ շատ հաճախ ասում են, որ գիտեք մենակ մարդն է գիտակից էակ, բանական էակ, ես կարծում եմ եւ վստահ եմ, որ տիեզերքում ամեն ինչն է բանական, այսինքն անգամ կենթանիները ունեն շատ լուրջ բանականություն, նաեւ մենք, ինչպես մենք, մենք չափ պարզապես իրանց բանականությունը զարգացած է այնքանով, ինչքան որ իրանց պետք է, իրանք ավելի ունեն այն գիտակցությունը, որ իրանց գոյապայքարի համար դա բավարար է, միգուցե իրանք ավելի կատարյալ են, քան մենք, որովհետեւ մենք մեր մարդկային գիտակցության մենք փչացնում ենք ամեն ինչ, փչացնում ենք աստվածային ամեն ինչ, մենք իրար սպանում ենք զուտ սպանելու համար չարությամբ, որը չկա, ասենք, կենթանական աշխարհում, իրանք եթե ասենք ինչ-որ որս են անում, դա իրանք գոյապայքարը պահպանելու համար է։ Այսինքն տիեզերքում ցանկացած կենթանի կարծում եմ մեր երկրաբանի վրա, իրանք բոլորը գիտակցական բանական էակներ են, կամ որտեղից գիտենք, մենք իրանք բանական են, ով է որոշել, ոնց կարող է տիեզերքում ստեղծված էակը միլիարդավոր բջիջներից ստեղծված Աստծո կողմից ստեղծված էակը լինի անգիտակից։ Ապա օրինակ ես հիշում եմ, որ տարիներ առաջ էր, մոտավորապես 20 տարի կլինի, կենթանաբանական այգի գնացի եւ Արուսի վանդակին մոտիկացա, ես Արուսի աչքերին նայելուց ես այնտեղ զգացի խորը բանականություն, ես ոչինչ չզգացի անբնական, աննորմալ, դա խոսում է մասին, որ հաստատում եմ ասած, որ տիեզերքում ամեն ինչ բանական օրենքների վրա է եւ տիեզերքում չկա ոչ մի անկատարություն, ինչպես եւ մարդկանց մեջ։ Մենք օրինակ մարդկանց երբեմն համարում ենք, որ մարդիկ այս մարդը
ավելի քիչ է խելացի, այս մարդը ավելի շատ է խելացի կամ այս մարդը անբնական է եւ այս մարդը եւ ավելի շուտ ոչ թե այդ մարդը ավելի քիչ է խելացի կամ ավելի շատ է խելացի, դիեզերքում Աստծո կողմից ստեղծված ցանկացած էակ ինքը ծայրահեղ կատարելությունն է եւ այլ բաներ, եթե մենք չենք հասկանում այդ մարդուն կամ չենք հասկանում այդ երևույթը կամ այդ բանականությունը, դա չի նշանակում, որ ինքը կատարել է։ Պարզապես մենք չենք կարողանում իրենց ճանաչել եւ դիեզերքում օրինակի համար նաեւ կենթանական աշխարհի հետ երբ որ մենք շփվում ենք հաղորդակցությամբ, այսինքն ոչ թե մենք փորձում ենք իրար հասկանալ, այլ շփվում ենք հաղորդակցությամբ։ Այդ ամեն ինչը վկայում է այն մասին, որ դիեզերքում, այսինքն եւ երկրագնդի վրա ամեն ինչ կատարյալ է եւ կրկին նորից վերադառնամ ձեր հարցին հոգիների տարբերակում, միգուցե ոչ թե հոգի անուն դնենք, այլ ավելի ճիշտ էակներ, որոնք որ մեր շուրջը կան, բայց մենք իրար չենք տեսնում։ Իրանք պրոստը ուրիշ աշխարհի վիճակի մեջ են, այլ աշխարհում, իսկ ով ասես, որ մենակ մենք տեսնում ենք այն, ինչ որ արկա է մեր շուրջը, միգուցե այլ օրինակ տեսեք մանրադիտակով, որ անգամ նայում ենք, տեսնում ենք աշխարհներ, անգամ հասարակ մի բան, միկրո աշխարհներ, բջիջների աշխարհներ, մոլեկուլների աշխարհներ, չգիտեմ, ատոմների աշխարհներ, որտեղ մի ամբողջ դիեզերք կա, այդ բակտերիաների աշխարհը, բայց մենք չենք տեսնում, մեր գիտակցությունը դա բացված չի, որ մենք դա տեսնենք, որտեղ մեր ձեռքերի վրա, ասենք օրինակի համար, սնունդի վրա շատ հաճախ երշիկները եկել բացում կտրում են, մանրադիտակի տակ են դնում, տեսնում են միկրո աշխարհը։ Մենք դա չենք տեսնում մեր գիտակցության, մեր սեփական տեսողությամբ, որտեղ Աստվածը չի ցանկացել, որ տեսնենք։ Այսինքն սա է։ Ողջունում եմ ձեր հարցը, շնորհակալություն։ Ձեզ Ինչ տեսքով եք պատկերացնում նրանց։ Մի օրգանիզմ մեծ, ոչ թե առանց էակ։ Եթե հայտնվեիք այլ մոլորակում, ինչ կսովորեցնեիք հայկական ինչ-որ բան։ Խաշուտ է։